Նարվալ քաղաքական շինություն հիշեցնող այս անվանումը ոչ ավել ոչ պակաս հյուսիսային ցուրտ ծովերում բնակվող կետերջյունն է։ Այն ունի երկու անգամ ավելի երկար մարմին, քան Սուսուկինը կամ Ինյանինը, մոտ 6 մետր։ Նրա վերին ծնոտի մասում աճում են երկու կտրիչ ատամներ, որոնցից հիմնականում ձախակողմյանը աճում է հորիզոնական, դառնալով 2-ից 3 մետր երկարությամբ սնամեջ եղջյուր։ Որոշ երկրներում նրան անվանում են միա եղջյուր, սակայն դա պետք չէ շփոթել առասպելական կենդանու հետ։ Նրան առվալ անվանումը ծագել է Սկանդինավիայից։ Այսքանը։